Ուզում եք տեղեկացնել, որ ոդկաստը ձայնագրվել է սեպտեմբերի 7-ին։ Պետք է հարուստ լինի եւ կամք ունենա։ Այս խավարանի միջով անցանք։ Ինչ է արվում այդ գեներացված իդեաների ծրագրերի, ինչ որ ռազմավարական պլանների հետ 3000 հայ պրոֆեսիոնալ աշխարհի բոլոր ցակերից։ Ոնց կարող եք դա իրականություն դարձնել, հաշվի առնելով որ չեմ կարծում դես շաթենսիումի շրացիոն մեջ։ Դա հեքատը, դա չի ստացվել։ Բարև ձեզ, եթերում լուրջ կասնեմ, ես կարող եք նաև լսել մենակ YouTube-ով, նաև կարող եք դա դաունլոդ անել Apple Podcast-ից, Google Podcast-ից, Spotify-ից, Yandex Music-ից, մի խոսքով ամեն տեղ կան առանց ինչ որ geopolitical քննորոշման, իսկ այսօր մենք հետ է վերլուծաբան Ա브ราհամ Գասպարյանը ում հետ կարևոր եւ հետաքրքիր հարցեր պետք է քննարկենք, ոչ չէ՞։ Բարոագետ եւ վերլուծաբան նախ ներկայացրեք եւ այսպես նոր նախաձեռնություն կարելի ասել, թե նոր կենտրոն ունեք լրատվական մի փոքր ներկայացրեք, ինչ է ստեղծվել վերջերս Ձեր կողմից։ Շատ բարի ողջունում եմ եւ շնորհակալություն եմ հայտարարություն համար տանալը։ Ա հետազումս է তো, երբ ստեղծվեց Genesis Armenia-ու հայ այն կենտրոն հիմնադրամը, իր նպատակների գաղափարախոսսյան, իր արխիվ դրանց խնդիրների այն է պետության ուղղային ֆրոնտը զարգացնելը որովհետև ընդառաջ թինքթենքերով առաջ են գնում առաջատար պետությունները երբ տեղ են տալիս մտքին, տեղ են տալիս մտածողությանը, նորարար գաղափարներին, առաջատար գաղափարներին եւ այդ ուղղային կենտրոններում թրծում են այդ ամբողջը, վերածում են ծրագրերի եւ կոնկրետ ծրագրերի միջոցով խնդիր են կարողանում լուծել մենք հասկացանք, որ առանց մեդիա ինստրումենտի, առանց մեդիա գործիքի, գաղափարների հանրայնացման, հարահրչակման եւ իրականացման հարցում հանային աջակցությունը ստանալու շատ մեծ բաց կա։ Որքան էլ փորձում ենք մենք մեր կապերի միջոցով դե այն ժամանակ գонеկար մի հարթակ, որից նայ օգտվում էինք եւ մեր այդ ամբողջը ներկայացում էինք մեր հայրենակիցերին։ Դա որ չկարտա, որքան էլ իներցիայով, գործընկերները դաշտի, մեր գործընկերները անկերները կանչում էին, լուսաբանում էին սայնան։ Մենք մեր միջոցներով էինք այս ամբողջը։ Հետո հասկացանք միտեղ, որ չէ պետք է նայվ անցնել այդ ծրագրերի իրականացման ագրեսիվ մեթոդաբանությամբ կարոշական դաշտ մտնելով շատ մեծ դժվարությունների գնով շատ մեծ ես կասեի նույնիսկ մի դասին կան կապاطին մեր գլուխը խփելով հարվածելով որովհետև ինքներս ենք շատ լավ հասկանում եմ որ մեդիա դաշտում ներդրումներ ապահովելը չափազանց ռիսկայինն է մանավանդ եթե դու ուզում ես սփայել քո անկախությունը հարաբերականորեն ինքնորոյունությունը կո գաղափարների կենսունակությունը բարձր որակով բարձր մակարդակի վրա դնելու համար շատ պիտի տանջվես։ Մենք այդ խավարանի միջով անցանք, անկեղծ ասած, եւ ինն նախկին մեր նախկին աշխատավայրի արգուզի փակվելուց ուղղը շատ-շատ աշխատանքներ տարանք նախ ազգային կապիտալի մեր հայրենակիցերին համոզելու։ Դөрոթե մաբոլորի մոտ վանցի առաջանում, թե որտեղ դուզ այդքան փող։ Դամ որ կենտրոնն է գծարայում օվ մենք ինչպես միշտ որովե կենտրոնին են չենք ցռել բացի Հայաստանի հայ ժողովրդի եւ Արցախի ազգային պետական շահերա այդ սպաճարով բավական երկարեց 1.5 տարի տևեց մոտավորապես 1 տարի 8 ամիս մեր այդ դեղերում մը վեր, եւ ի վերջո կարողացանք համոզել մեր հայրենակիցներից ազգային կապիտալի ներկայացիչներին որոնք ապրում են գործում են Հայաստանում ակտիվ բիզնեսը և ոչ միայն անտարբեր չի եղել ազգային հարցերի նկատմամբ, պետական հարցերի նկատմամբ հակառակը նախաձեռնող է եղել, mm -hmm. պրոակտիվ է եղել, մասնակից է եղել եւ մենք կարողացանք հասնել այն վիճակին, այն կանզիցիային, այսպես ասեմ, որ երկու կողմն էլ հասկացավ, որ սան հրաժեշտություն է, ոչ թե բարտավորվածություն կամ բարտք, որովհետեւ դոքինքները դաշտում եք գիտեք որ այսօր եթե բիզնեսից մեկ լոմա պիտի ծերես հումանիտար ծաշտ մեծաշրով պետք է այնքան հաշվարկված լինի այնքան փաստարկված լինի եւ դիմացինը պետք է տեսնի դրա արצունքների շոշափելիությունը միջնաժամ կետ առումով որտեղ մենք աշխատում ենք մարդկանց ուղղերի հետ խոչճքի վրա գրդության հա կոմպոնենտը հայտարարել արմենական որը մենք կրթում ենք, դասերակում ենք ազգային արժեքներով եւ դրա վերադարձելիությունը գումարային տեսքով, այսպես ասած, մեծ հաշվով կարճաշարժ։ Այո, բավականաչափ abstract-ական է դա։ Օփ, այդ իմաստով մենք մեր ընկերներին համոզեցինք եւ իրենք էլ համոզվեցին որ այյո, անհրաժեշտ է, որովհետեւ նույնջն է Սարմենիա շրջանակում մենք մեր գործունեության 90%-ը այդ pattern-ի մեջ հայկական իրականացում 90 92%-ը ըկիլական ոսում են կալծախում։ ըհը Արցախի արցունաբերության վերականգնումից սկսած ոչ միայն քրթական բազիսը ուժեղացնելը, ոչ էլ ադրբեջանագիտության հատուկ նշանակության այսպես ख़बर պատրաստելը, որոնց ռեսուրսը արդեն այժմ մենք օգտագործելու ենք եւ օգտագործում ենք այս մեդիա պատերազմի ընթացքում։ Ու մեր ցինց հարցը սովորաբար ուղղային կենտրոնների պատվիրատուն լինում է տվյալ պետությունը։ Իմ մոտ ոնցորթե դա գրեթե մատարված է կամ շատ կզարմանամ եթե այդպես լինի։ Ինչ է արվում այդ գեներացված իդեաների ծրագրերի, ինչ որ ռազմավարական պլանների հետ, որը որպես դա յոկուտ պետության գնա։ Շատ ճիշտ եք, տարեք պետությունը պիտի հարուստ լինի եւ կամք ունենա այդ ամբողջին տեղ տալու համար։ Szatlaw Gitek. սովորաբար ուղղային կենտրոնները կամ թինքթենքերը հայերենում թարգ մանված տարբերակով ասում են գիտավելու զական կենտրոններ բայց թինքթենքը իր կազմակերպական կառուցվածքով ֆինանսավորման աղբյուրներով իրականացրած ծրագրերի մասշտաբով ուղեղ ունեցողներին այսպես պատվիրակելով նաև հետազոտություններ կատարել առումով մեծ ֆինանսական ծախսերի հետ է կապված բայց եթե պետությունը լինում է կո պատվիրատուն դու կարողանում ես այդ խնդիրը լուծել ստաբիլ ինչ որ եկամուտ կա կարելի է մի հատ ինչ դեմ էներգետիկների դաշտը սկսի դեմ դնել։ Ոուսննա սիրել ու տոնցին։ Միայն այնսonal բան է։ Մենք էլ ստեղծեցինք առաջին քննիրը, որ մեզ առաջ դրել էինք Հայաստանի ընդհանրական ռազմավարության մշակումներ։ Զարգացման համատանգային կոմպոնենտը տնտեսական энерգետիկը բնականաբար հաշվառնելով կրթականը մշակութայինը սփյուրքի հետ հարաբերությունները։ Սկսեցինք դա կամավորական հիմունքներով էր։ Ա, գիտեք post-պատերազմյան շրջանում ենթոսիազմը մակարդակ իշտաբելի բարձրել ու գնալով ավելի խամրում ավելի մարում, որովհետեւ մարդիկ համակերպվում են իրականության եւ իրերի դրսությանը։ Առավել եւս որ 2021-ի այնպես կոչված այդ ընտրական ֆարսը կոնե ինչ-որ հույսեր էր արտածնում, որ եթե դեղյունը նա իշխանապողություն, ապա պետական կուրս կփոխվի առհասարակ եւ էլիտաները կսկսեն պետության զարգացման այլ դիտանկյունից ասել, որ պետք չէ համապատրաստից կամ առավելագույն հնգամյա պլաններով, հա, կառավարության տարիքին, այսպես համարժեքինչ, ինչեւ ընդգրկումի մեջ էքել, այո։ Այլ անհրաժեշտ է Հայաստանի միջնաժամկետ եւ երկարաժամկետ զարգացման ծրագիրը մշակել 15-20 տարվա, ինչ որ անում են մեր աշխատաները, մեր հատվական պետություններ վաղուց եւ վաղուց են ան եւ դա իրենց ները հաջողությունների այս ամբողջի մասին նույն է 2017 18 թվականին ջրային անվտանգության խնդիրն ենք մենք բարձրացրել շատ բարձր մակարդակի եւ մեր բազայում այս ժամանակ ունենինք գենեսերմիայի բազում 3000 հայ պրոֆեսիոնալ աշխարհի բոլոր ցակերից դուք էս տիպը որոնք կամավոր հիմունքներ այո որոնք կամավոր հիմունքներով պատրաստ են այդ ինչնsa ճակցությունը ցուսաբերել եւ այլևը մենք վերջում ստացանք մի փաստաթուղթ իհարկե ոչինչը վերջ չի հասավ մի 20% էր մնացել ամռավերջում որովհետեւ գիտեք վերջում որքան էլ գամավորական լինի եթե դա չի զուգորդվում հերանեկարով երկրում հողի վրա մաթի պիտի հիաստավվի ինչոր տեղ եւ ասեն դե լավս արեցինք եւ այլևը հիմա քանի որ պետությունը պատվիրատուի դերում չէ առհասարակ դու որ արած գործը մնում է ինտուզիազմի շرجանում։ շرجնակում։ Դու Արավելագույնը կարող ես անել 1 2 ինչ որ հա ծրագրային ես դառնում։ Այսինքն՝ ուղղային կենտրոնից դառում ես ճակերտավոր մի հիմնադրամ, որը արդեն ծրագրեր այրակ, առասնում, է իր կնացում հաշվի առնելով հենց իր մշակած տեսական, այսպես այդ ծրագրերի հատվածը։ Մենք այդ իմպլեմենտացիոն դաշտը գտանք Արցախում որի կարիք ամենաշատում ուներ հայկական աշխարհը։ Ա- ես չգիտեմ, ով ինչ է պատկերացնում toHave, բայց Արցախում ոչ մի պատերազմ, շատ խղճալի վիճակեր այդ իմաստով։ Պետական ինստիտուտների արտասնավետության բարսած բարսածունից սկսած, ոչ թե բանակցային հմտությունների master class-ներ, ոչ թե հայոց պատմության եւ այլնի ուսուցիչների վերապատրաստում համենց <վեյ> ինչ որ մենք առել ենք, որովհետեւ սա մեր առակելությունից է բխում։ Ի վերջո դու ես կարող նույն 44-որյա պատերազմի մասին հասկանում դեռ տակ է պատերազմը դեռ շարունակվում, բայց երբ ուսուցիչը պիտի մտնի դասարան եւ երեխան հարց պիտի տա, ուսուցիչի չհստակ մեթոդաբանության պիտի կարողանա <վվեյ> այդ դիտելիկը։ Patrostel tira giovorel mato se ci caro puòոչում լսել նույն բեսետկայից մի բան լսել եւ մտքով նույնը այնտեղ վերա հերարցակի վերա այո ասի որ գիտեք այսպես է աղը այս բոլոր խնդիրները մենք իհարկե մեր արխիվ դրրել ենք եւ շատ կարեւոր մի նվաճման հասցանք եւըս այն որ առաջիկայում անպայման շարունակելու ենք գործի 60%-ը արդեն արված է այտեղ մենք արցախում ստեղծեցինք եւ արցախի կառավարության այդ համար զենա դիրք կնքեցինք։ Ա մետաղի մշակման լուրջ գործara։ Դա Թալուի հնարավորցուն Արցախին հասնել ինքնաբավության եւ ինքնորոյն վարել իր այսպես կոչված մետաղական քաղաքականությունը։ Գիտեք մետաղից ինչեր կարելի է ստանալ։ Ա Բիսմարկյան ը քլիսոպայցիոնն էնքած։ Եթե ուզում ես պետություն ունենալ, թթու կարբոնասիեր կաթ մշակել։ ըհը։ mm Ա- -hmm. կիսատ մնաց։ Եվ շատ հետաքրքիր էր, որ շրջապակումից ուղիղ 2 օր առաջ մենք այդտեղ էինք։ Այդ yeah. հերթական այցի ժամանակ, որ մենք 10 օրում եկ այդտեղ էինք։ Ա- եւ շատ հետաքրքիր պատահականությամբ, ես ինչ-ի՞վ հիմա պետք է մնայի այդտեղ որտեղ մենք մեկ այլ գործ ունենք, ասացինք, կလာ վերադառնանք Երևան, երկօրից նորից կգանք, վերադառնանք, ու այստեղ էլ մնացինք, որովհետև ճանապարհը փակվեց։ Հիմա էս ամեն ինչի երբ մինի մակետով ես նայում, հասկանում ես, որ մեծ հաշվով դու ես ճակերտա որ պետության դեր կատարում, եթե ունես քո ճիշտ կառոցվածքը, կազմակերպական կառոցվածքը համակարգը ճիշտ է ստրել, ճիշտ է սփորսում աշխատել եւ փիլիսոփայությունը, հա, մենեջմենթի փիլիսոփայությունը վերահսկողության մեխանիզմների ընդունում որպես չափանիշ։ Այսինքն ոչ թե միայն գենացասես հայտարարել, սա պիտի անեմ կամ սա կանեմ կամ դա կանեմ քիչ խոսիթ շատ գործ արա, բայց եթե ողական ըղիր որպես տանես, հասցնես միջևը, դեստես արդյունքների շոշափելիությունը ինքը։ mm -hmm. Իմ այլ շատ բանկա որ մենք չենք խոսում դրա մասին, այնինչ էն է Հայաստանը, որնակ մենք ինչ որ մեր edge-երին, soft skills-երի կամեվայր մեր աշխատանքի ընդհանուր 20%-ն են ծույցտելիս, որը դա շատ լավ հասկանում ենք, որ շատ բանկապետ չի խոսել դրա մասին։ Ահա։ Եվ մենք ես անձամբ ոչ ներողություն, ովացիաների կարիքուն ծապահարությունների Կապ հեմ, ոչ փոքապ կապելու խնդիր եմ, ոչ էլ հանրային մարդ մար ճանաչել ճանաչվելու խնդիր ունեմ։ Ինչ պետք չէ դա։ Ինչ պետք է որ գործ արվի ինտիմագիշների հետ միասին եւ մենք արել ենք այդ գործը եւ շարմար մնքան։ Աբրահամ, ես ոսում այս հարցը շարունակել նավեկի, բայց կամից պատվիա տուն հա որ պետք է լինի ը ծրագրերի վերլուտությունների միս կողմից իրականացնողը պատկերացրեք դուք ունեք մի քանի ոլորտների արդեն լավ մշակված, լավ մասնագետների կողմից, օրինակ ռազմավարություն, զարգացման ինչ-որ ծրագիր, այդ նույն ոնց է մտա գործական պայմանագիրը, հա, որ իրականացված Արցախում, այստեղ հայերեն հիմա եթե օրինակ արդեն լավ մի քանի տարվա կամ ինչ-որ սպეციֆիկ առաջարկություն ծրագիր, ռազմավարություն Ումբետկա ո՞նց կարա դա ինչ որ ցանկի կոչվի կամ նույն նույն շգի դեմ գոնե նախարարության մակարդակով ինչ որ մի մասնակցություն լինի կամ ուզում եք թե չեք ուզում փորձել եք թե չեք ուզում լավ գաղափար ունեք լավ մանրակրկիտ Բավ, Բավ, Բավ գիտական ոչ թե ինչ-որ էմոցիոնալ հիմքի վրա մշակված ծրագիր, որը կարա զարգացում բերի ինչ որ մի ոլորտին Հայաստանում։ Ոնց Բայ էք ոնց կարող եք դա իրականություն դարձնել՝ հաշվի առնելով որ չեմ կարծում դես շատ է սիրում է շաթիոն մետջ։ ը գիտեք Շատ կարևոր հարց եք դալ Սերգեյ, բայց կարող չբուծենք։ Եկեք իրար վրա չխնդանք, ընդհանրապես ոչ թե էս դուք։ Մենք ասում մարդիկ ենք։ Եվ քաղաքականապես ասում ինքներս էլ շատ լավ հասկանում ենք, որ այդ որ գենացային մակարդակով ասում են, եկեք քաղաքականությամբ չզբաղվենք, դա մենք մնանք լավ ընկերներ կամ չի դե ինչ-որ բան։ Դուք հասկանում եք, որ դա ինքնախապեյցում է։ Որտեվ չի կարող լինել։ Երբի զարգացման հերանեկարի կամ փրկության հերանեկարի ինքն ապատկերացումները եւ ձեր ապատկերացումները դրամագծորեն 180 աստիճան հակառակ լինեն, բայց նստենք ինչ որ բան անենք, հա, դա միտացել է, հա, այդ միտացը իդեալ խაფելու այս այս ես շամսիրում եք նախապայծաց բզբավալ։ Ես ինքս ինքս նկատում շատ խստապահանջ, շատ կարկախապահ մարդ եմ եւ ինքս ինձ հարգելով եւ դուզ հարգելով կասեմ եկեք է ես շատ ընկերներ եմ գործել։ Իրենք էլ ինձ։ ԵՒ, եւ դա բնական process է, հա, ուր մնաց։ Մասշտաբային ծրագրեր իրականացնելու վերաբերյալ դու եւ այն իշխանություն, որի հետ ունես գաղափարը քաղաքական, արժեկային, աշխատային դրամագծորեն հակառակ չեմ ասում, է լուսային տարիներով հեռավորություն եւ նոր չէ շուտվանից, հա, դա հեքիաթ է, դա չի ստացվելու։ Հիմա կուզեք ես ձեզ ասեմ, շատ բաներ կա, իլի ասում չեմ ասում, բայց դիցուկ հայաստան ջրային անվտանգության վերաբերյալ 6 ամսյու դրեք 6 ամսյու մենք ապահովել ենք 180 եջից բաղկացած միջազգային ղեր ղեր ժամանակակից ստանդարտներով ռադմավարություն ջրային անվտանգության ապահման հետ կապված ջրամբարների կառուցումից սկսած እንդո բանկսների մեջ ենք մտել համաշխարհային բանկի տարբեր ներկայացուցիչների հետ կոնտակտներով ամեն ինչը պատրաստի դրած մեր ցան ունտաս։ Ընդսպա։ <coughs> Ունտաս։ Դաս որ ասեն հա փոզմիշանեն կամ ասեն նույն այդ ծրագի ես որը վերահաշղիչություն նույնությամբ կայտնմի Թուրքիայից կամ Ադրբեջանից։ Ես չունեմ այդ վստահությունը եւ չեմ ունենա քանի այսի շրջանությունները կան մի փոքր քաղաքականացրի ձեր եք ներկներեք բայց հրախսում են ես չունեմ դա եւ մեր գաղապարակիսները չունեն այսինքն ինչ պիտի գրեմ ես հայաստանի կամ արցախի անվտանգության վերա նա կա 200 աջանոց ռազմավարություն եկել բոլոր բաղադրիչները հաշվի առնելով ում տանկ որ բռնեն ոչոր քարտեզները հա ակնայի տվեցին ն վիտեցին չիլին ու մետրը մենք այս նկարանումից առաջ վարամսակյանի հետ էինք նկարանում անում, ու երկու կողմերով այսպես ասած եկանք այն բանի որ չկա այն առաջնորդային նաթը նաև անդիմության շարքում հատկապես անդիմության շարքում որը ռացիոնալ առանց այդ էմոցիաների, pathos-ի ու ինչ որ կենացների, գասի, բայց հիմա ինչ են կանել ու կապատրաստվել իրականությունը, որը, այնքերս են այնքան paysage չի, հա, հատկապես Սարսափի մեր հայրենակիցների համար, ներջորեն պետքա պատրաստվեն էվակուացիայի գոնե տեսականորեն դրան պատրաստենենք ու այս տեքստերը ես չեմ լսում ոչ մեկից, եւ մեկտեղ artsitic բնույթի մարդկանցով զարմանում եմ, բայց այ դու որպես անալիտիկ վերլուծող մարդ, ինչի ժամանակը չի, որ ինձ հետ էլ մեծա տակի պես խոսեն, որտեղ հենց այնպես ոնց որ 4 տարեկանի են վերաբերվում, ասում են թե լավ կլինի ինքնորոշում, հայը եւ այլն։ Քաղաքական հրաապարակը դահաս է։ Քաղաքական 엘իտաների շրջապթույտի դեսցիա կա քաղաքագիտության մեջ։ Կար հասարակ։ Մենք 엘իտայի մտավոր փոփոխության ակնատես չղանք անցած 30 տարվա ընթացքում։ Դա նաեւ պայմանավորո, ներ քաղաքագիտական արձան որս ասում եմի արկե, բայց տեսեք նույն կուսակցական դրոշները, բացարձակապես 1-2 կուսակցություն, որոնք դասական դիվերջիի համամասն massական կուսակցություններ են, որտեղ ներքին ժողովրդավարությունը աշխատում է, 엘իտաների փոփոխություն չի եղել, տղեկ։ Երեսուն տարվա ընթացքում նույն կուրքերն են սրփազան կովեր այսպես ասած, նրանց նկատմամբ աշտամու կամ ատելություն, հակառակ ծայրահյուսների։ Կուսակցական դպրոցները չեն աշխատել կուսակցությունները, որպես քաղաքական կազմակերպություններ եւ օրենքով համանդրությամբ, որ ողորմերուն պետք է բանուներն չեմ մաստաճուղել ու ոչով են զբաղվել ինձ ասեք։ Իգիտեմ, մենք չէինք գորկոմից սովետական համակարգից մնացած բաներն են, որը այտենց ամբողջովին պետքա վերանայել, ու չի ցույց տվեք, որով է կուսակցականի դիցուկ արմավիրի մարզում։ Лаվ արմավիրը դեռ Երևանի մոտ է ինչ-որ ազդեցություն կարող է գրել ցիվիլիզացիայի կետը։ Դավուշում ինք ցույց տվեք, ըլի մասսոն բացարձակ մեկ երկու կուսակցական։ Մի կուսակցական ներկայաց չի, որը իշխանություն է կենտրոնում։ Ինքա պերիֆերիա ցայրամասում։ Ին ցույց տվեք, որ այդ քուսակցուներից որևէ մեկը մտածել է գյուղացում դիցուկ ցուսակագրել է ջրի խնդիրները կամ չգիտեմ ինչի խնդիրի է վալ։ Բայց մարդին չի եկավ, ինչպես կարողացավ ներք ուժել։ Բայց որ ցի ցուսակագրել, մենք էլի հանելու ենք ասֆալտին, որտեղ որ հարցնի, ես կարող եմ պատասխանը այտա ինչ է եւ այտս։ Հնարավորինս լավ արվում է։ Բայց էս այդ մնացած խնդիրները, որտեղ ի վերջո այդք չի որ գյուղացի եմ կամ ինչ-որ քաղաքում ապրող մարդ եմ այնպես որ ստակ իմանա հայաստանի ռազմավարական մարտահրավերները ինքը շատ նորմալ է որ ասում է իմ քնքիր ասֆալտն է ջրնային ու չինեմ բայց մոգնը նարեք ջան կներեք դուք շուրրախի մասը ձեր մասին չեմ խոսում բայց մեր հանրության 90-ից 99%-ը շուրրախի մասին լսած են պատմեցած են պատմում են ճիշտ մանակ չէ այդ նշանակում որ դու 30 տարի ընթանաբես Անտեսել է, ᱛամենչե այeto inշուր ակնկալում ես վերջում, որ ինքը պետք է հայրենիքի պաշտպանսան կամ եւ այլն։ Չի լինում այդպես։ Ուհ։ Չի լինում։ Դա հեքիաթ է։ Մենք այդ իլյուզիաներով ապրում ենք։ Էդոյլ վերջում ասում են առաջնորդ ինչի՞ ծնվում։ Նախ առաջնորդը։ Կարծո՞մա Աիվազլի էր։ Ահա, Աիվազլի է, չէ՞։ Ահա։ Դե ի՞նչ է որտեղից ինչ դասիրակությունով ստացել է այդ լեզվամտածողությամբ էլ խոսում է։ Ա առաջնորդը ծնվում է շարժման ժամանակ։ Ա մենք պիտի soevereng գործակցության մշակույթը՝ թղթիկ։ Մեր քաղաքական դաշտի ամենագլխավոր խնդիրը գործակցություն, համագործակցության մշակույթի բացակայությունն է։ Մենք չենք սիրում իրար հետ աշխատել, մենք թիմային աշխատանք չենք սիրում, ինչու՞ որովհետև ամբիցիաներ են առաջանում։ Թիմային աշխատանքի ամենացայտուն օրինակը 88 թվականներ։ Առաջին եւ վերջին ոչ ի տարբեր աշխարհայացներով մարդիկ։ Այո, տարբեր մարտիկ եկան, հասկացան, 7-հոկի, 9-հոկի, 11-հոկի։ Ձևավորվեց Ղարաբաղ կոմիտե, զուգահեռ պրոցեսը ընթացավ Արցախում, ձևավորվեց, ինստիտուցիոնալացվեց, շարժումը վերածվեց։ Էդո՞ ինչ ասում, ինչ դարձած դրանից հետո։ Ու ես խոսում եմ ոչ թե Հայաստանի Վարցախի զույգ քառապետությունների հర్చակման պրոցեսը, հիմաին խաղացին հաջողությամբ հասանք։ Հիմա, եթե որ հասկանեք ինչի չի լինում, եթե ես ձեզ բարսարց եմ տալիս, այսօրվա ընդդիմությունը երբեք ընդդիմություն չի եղել։ երկարաժամկետ արմով։ Այնպես ինչպես բոլոր քաղաքական ցախողների մեгаվոր գործող իշխանությունը երբեւե իշխանություն չի եղել։ Արևմուտքում ինչու է այդ պրոցեսը շատ այսպես ասեմ, սահում։ Սահում եւ քիչ սպառնալիքներով է անցնում։ Ինչու՞, որովհետև <den> um> ներուժը որ որ կա եւ իշխանության շրջապտույտն աշխատում։ ադվոր Իսկ ինքնու այսօր իշխանությունը սա կարող է լինել ընդիմություն, ëntvorum եւ որ ընդիմություն էլ լինում։ Ոչ թե ուրա ուրա մարդկանց հարապարակ հավաքելով փրկեն քայրանիկ եւ այլն եւ այլն, փրկենք, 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 այլ դու partուսանը դա հաջորդիս օրվանից պիտի աշխատես քո սխալները ուղղելու եւ քո քաղաքացու հետ։ Եվրոպայում այդպես եվ է լինում։ Տեսեք նույն այսօր Գերմանիայում։ Չէ՞ կանսլերին փոխեցին Թիգինիեր կաթելեդին Մերկելին եկավ մի կարավարություն, որը ընդգծված պրո-ՆԱՏՕյական դիրքորոշում ունթ է գրեց հակառուստանյան Յոթանոս Յոթանոս Միլանոսի երկրում զայրույթ առաջացավ եւ այդ զայրույթը տրանսֆորմացրեց արդեն նացիստական գաղափարախոսության գրող կուսակցություն, որով լրիվ ասում է պրոդուսալ, պրոդուսական դիրքորոշում պետք է վերտեգրեն կամ չպետք է հակադրվեն։ Այդ ամբողջը շատ ծամ ձևով է տեղի ունենում։ Ինչու՞, որովհետեւ եթե դու չես արդարացրել, ներքինական մշակույթ գոյություն ունի, ներքին պրոցեսներ գոյություն ունեն, դրանք կփոխենք, բայց մի երկիր, որի անվտանգությունը ամբողջությամբ դրված է ցեղանին, բաղուց դրված, դրված է եղել, տապալել, խառնել, սարել, դարել, դարել, իշխանությունից եւ անդիմությունից ակնկալել ռացիոնալ դուք որ ասում եք մենք դնում ենք անկանտեղ մենք գց այսքան պահանջատեր չենք եղել այս կան ժամանակ գցը մենք մեր նեն կուսակցության ընդդիմության իշխանության բոլորի նկատմամբ եկեք հաշվանանք ես եղել եմ պահանջատեր ես որ զայնս տվել եմ x կուսակցության ու շատ մակերեսային են եղել հա այն որ մեկին スポーンում են կամ խփում են ազգային ժողովում, հետո ներողություն են խնդրում, մենք արդեն գոհ ենք այդ փաստից։ Այդ այդ էսնարի դժան գալիշ, հետո ձեզ մի բան ասեմ, ինձ ցույց տվեք մի օրինակ համաշխարհային պատմության մեջ, որտեղ ռացիոնալ խոսքի հետով ի սկզբանե են մասսաները։ Էդ կա, բայց նայվ է դա ռացիոնալ խոսքն իր ստորի տելինգը ունի, որտեղ պետք այդ գրավիչ էլեմենտները այո օկտագոնի։ Ինքը հասկանա, ինքը այդ ամեն ինչը մտապահած նոր սկսի խոսել մարդու հետ, ոչ թե խոսի, ինչպես իր տատիկը։ Դե, վերջին վերջին ընդմիջան ավակի ժամանակ ունն լիսելը լիսելը քանդեք չէ ամենառացիոնալ խոսքը Կարս կոնկրետ Վազգեն Մանուկյանը ասաց որ 100 տարվա գел է այսպես ասենք հա կոնկրետ մոտեսը առաչարքով ոչինչ է 500-ը չէ է գնանք ու շուով բացենք օքեյ չէ կարող ես ասում եմ հավական այդ թիմը խաղալու խոհանցելու եւ այն նորից Ղարաբաղ կոմիտեի երկու ստեղծելու սա առաչարքի ռացիոնալ առաչարքի մասով եմ ասում մարդը ասեց առաչար բայց հրաπαрақում էմոցիան է քաշում էմոցիան է տանում դու պիտի կարող ես mass-աների էներգետիկան խլել վերցնել վստա՞հ եմ ես հարցը քեզ տաքսիստները տալիս են բա ինչի՞ չես մտնում քաղաքականություն դառնում են առաշնորթը որը ուզում ենք տեսնել ոչ միայն տաքսիստները այո նաև podcast-ները եւ եւ փողոցում եր հայրենակիցները եւ տարբեր քաղաքական շերտերի ներկայացուցիչներ տարբեր ոսակցությունների ղեկավարներ որոնք Այդ հարցերով հերթապահում են Յունեսես Արմենիայի գրասենյակում բարբերաբար։ Պատասխանը շատ པարզ է։ Նախ առաջինը ես գիտեմ ինչ եմ ուզում։ Երբ եմ ուզում եւ երբ գիրական ասեմ դա ցանկացած հարցով։ Իմ ակնկալիքները միշտ ճափավորված են, ռացիոնալ են, քիչ էմոցիոնալ զեղումներով։ Ա որը եթե դու գործում ես մի երկրի հետ եւ մի տարածաշրջանում ես ապրում, որտեղ one man show-ն չուկնի։ mm -hmm. Մհմ։ Woman show-ի հետեւից գնալով է որ մենք հասանք այս վիճակին։ Okay։ mm Մենք պիտի նախ առաջին հերթինը ստեղծենք թիմային խաղականոններ։ Պիտի մոտիվացիան կարողանանք հասկանալ մարդկանց։ Եթե այդ մոտիվացիան մենք բարձրացնում ենք, Ազգային մակարդակի, իհարկին գիտակց, mindset-ը դինում է գիտակցությունն է, լինում է ազգային Իբրահեմված, առաջնորդի խնդիր չի առաջանա։ Ա փորոවිතր դու խմբային ես խաղում, թիմային ես խաղում։ Անհատը միշտ տասնապատիկ ավելի սխալական է, քան երբ պատասխանատվությունը կարողանում է կիսել թիմի հետ։ Ա մենք այսքան ժամանակ փորձել ենք նույնպես Հայաստանի անով այն հարթակը դառնալ, որտեղ են կփորձենք ձևավորել այն Հովանոցը, մեր գալիք ապագա բառը չեմ ցորցածում, որովհետեւ բացեցնա այդ բառնը։ Գալիք Հայաստանի այդ Հովանոցը, որտեղ խելացի կամք ունեցող վճռական, ինտ ժամանակի տեխնոլոգիական ոգուն համարժեք քայլեր գցող եւ հստակ տեսլական ունեցող, վիժն ունեցող մեր գործիչների համախմբումը անալ այդ գործիչները նրանք չեն որոնք տեսախցիկների արժևան որովհետև այդ սերունդը արեցիր առաքելությունը այսպես ասենք հիմա պատվով պետք է արժանապատվ որը պետք է ընդհանրվում է պետք է որ փոխանցի mm -hmm. իմաստությունը ֆորսը պորձ, փորձառությունը հմտությունները որտե պրակտիկ քաղաքականությունը տեսական քաղաքականության հետ շատ քիչ աերսունի։ Այնինչ գրքերում ենք արտում կամ համալսարանում են սովորում ես իմուսամողներին, օրինակ, տեսականը տալիս եմ հանրահարում եմ, որ իրենք կարդան, ես իրենց պրակտիկան եմ շորրած, ո գեոքաղաքականության պրակտիկան, ինչպես է որոշումները ինչպես են ընդունվում։ Դու տեսականորեն կարող ես ասել՝ «ո ես շուգովթվար եմ, ես սա եմ»։ Այդտեղ ոչ մի բան չկա, այդպես իրական քաղաքականության մեջ բացառապես շահեր են գործում։ Ա մենք փորձեցինք տանելի վշարունակում ենք անել։ Մենք չենք պատվով։ Եվ վստահ են որ մենք հասնելու ենք աջակցության։ Երբ որ ժամանակը կգա, ի՞նչ դա կարող է լինել հենց այս հաղորդումից անմիջապես հետո, ոչ էլ առաջ առջիկ գա ինչ-որ որոշ ժամանակ, ես այդ մասին բազմից ասել եմ որ կհայտարարեմ։ Շնորհակալություն։ Աբրահամ, ես օգուսնեմ քահագետ քո շերտին հարց տալ այստու մա կամ ուզում հավատալ որ այն ինչ որ կատալում է Հայաստանում այն որտեղ գտնում ենք դա ա, ակադեմիական տեսանկյունից ինչ որ մի տրամաբանության մեջ տեղավորվում է ասենց փուլեր եղել են այլ երկրներում սա սենս էլիտաներ չստեղծվելու երկար ժամանակ գուցե եղել են ինչ-որ միտեղ մենք հիմա բայց ինչ որ ցիկլերով աղանում պատմությունը հիմա մենք որ ցիկլի մեջ ենք եւ ինչքան մնաց այդ ցիկլին չեմ գիտեմ ի մեծ դա թեմա եմ բացում բայց փորձենք շատ հագիրճ մենք ձևակերպել մենք որտեղ են գտնվում քաղաքագիտական տեսանկյունից եւ ի սորաբար ինչ ալնում այդ փուլում շատ քիչ Անի հանձնելուց 5 pakas 1920 թվականի դեկտեմբերի 25 Սանգեզորյան առաջին համաժողով Լեռնա Հայաստանի հրճակում մինչև 21 թվական այդ պատմական ցիկի մեջ են գտնվում հետո պիտի ինչ որ մեկին միանանք դա դա չի սպոյլանը որտե՞ղ է դա նմեծ էլի այսինքն նշդեի ամենամեծ парկո-պապտի վայրը կամեր բոլոր մեցերին բայց իր կյանքի ամենամեծ ամ նվաճումը որ ինքը արժանագրեց խոստուփից հետո Սյունիքի հայկական պահելներ եւ Ա, հայաստանի վերշնական խորթայնացումից հետո լեռն հայաստանի կծումը այր հայաստանին այլապես թուրք-թաթարական կեմալական թաթարական այլ ոք թուրքականել չկար աստապակողների բաժիներ դառնալու այնպես ինչպես սյունիքը զանգեզուրը ապա ցել արցախը շարուր նախիջևանը ամբողջությամբ ինչ որ կար, հա, մենք 100 տարի հետո նույն պատմության առաջ են կանգնած։ Պետականության կորուստ։ Ահա, բայց այստեղ շատ կարևոր մի բան, թերթեք մեր պատմության վերջին 5000 տարվա էջերը, թերթեք։ Չեմ ասում միստիկ ինչ որ բաներ, բայց մեր ժողովրդի պատմության 5000-ը մի պատմության մեջ առավելագույնը որ մենք խաղաղ ենք ապրել, առավելագույնը Ես ես 40 տարի եմ։ Մենք չենք ունեցել խաղաղություն։ Դու 4300 տարի անընդհատ պատերազմների մեջ ەسել, անընդհատ կողփվել ես, ծրծվել ես, ինչու՞ չի աջակցում Արցախի ժողովրդին, ցնկի մերել եւ չաջակցվելու։ Սարեն բարձրացել, իջել են, կրվել են, կոտորել են, սարեն բարձրացել, բազմացել են նորից իջել են։ Թերթեք, ես ես օրինակը վերջերս շատ այդ կարևոր հարցը թավեց Սերգեյ։ ես վերջերս շատ եմ անընդհատ հիշում, ասում եմ լավ, հիմա տղերքիմ, մենք որ հոսանքը 10 րոպեով անջատվում է, խառվում ենք իրար չէ։ Հիմա ես զս տեղափոխվում եմ 1140 թվական։ Պատկերացրեք Արցախը, ոչ հած կա, ոչ ջուր կա, պատերազմ, բլոկադա, թաթարներ, ադրբեջանցիներ, չգիտեմ, սա դա եւ այլն։ Ու մի հատ ճարդախ լուգյուղ իսկական։ Գենդասերի գլխի քիչապ ամբողջ աշխարի քարտեզի վրա տալիս է այնքան խորթ այն նիպսյան։ Marshal, որքան 12 պետություն խորհրդային միության իրացենտով էլ Լատսերեկ արնու։ Եվ սա շատ կարևոր մեսիջ է։ Հստակ ասեմ էլի հաճախ որ խոսում ենք ռեալ քաղաքականի մասին, եթե հայաստան դիվանագիտական վեկտորը թեզն եմ ես առաջ քաշել 5 տարի հետո նոր խելքի են գալիս հասկանում են։ Պես չեն հասկանում, բայց լավ է որոն դիմադիր դաշտն էլ այդ խոսույթը վերցրել է ու զարգացում է։ Խոսքը Մոսկվա-Երևան-Թեհրան ուղղայած դիվանագիտական վեկտորի միջակայման մասին է որ մենք մեր խնդիրները այս տարածաշրջանում մեր այս երկ արևանների կամ միջնորդավորված նաև հարաբերությունները դաշնակցային մակարդակի բարձրացնելու մասին է։ Ա ինչու այսօրինակը վերեցի։ Գիտեք, որովհետեւ Ռուսաստանն էլ ինքն էլ պիտի հասկանա։ Դե Ռուսաստանը միarjեք չէ, միա շերտ չէ։ Ռուսաստանը դեռ անցած դարի 70-ականներից հստակ դեպի քանդման process գնացող շատ լուր ծրագրի այսպես առաջատարն է եղել 안тропоվի գլխավորությամբ նականաբար հետո պրիմակովը միացավ եւ այլ եւ այլ եւ հասան այն ականների տեղադրմանը նույն խորտային միության KPSS-ում ուն կոմունիստական կուսակցությունում հետո պետանվտանգության կոմիտեում եւ արդեն ելցինիա ռուսաստանը այն ցանկալի բաղձալի ռուսաստանները ինչ որ արը մուտքը աշխատում էր կարա sun տարի հետո ի գործ աշխարհ مارտից հետո։ Եվ իրենք ձևավորեցին այն şəর্তերը, թե որքե՞ք է դեռ, որ 30 տարի հետո, tesek, ռուսաստանի ֆեդերատիվ ահրաբետության հրճակումից հետո։ 30 տարի հետո Ուկրաինայում թաթախված պատերազմ, բայց որոշումների ընդունման գլխավոր կենտրոն Կրեմլը չունի վստահելի եւ հավաստի տեղեկատվություն ի ռազմական գործողությունների օպերացիաների ուղությունների եւ հետախուզական անվտանգային ինֆորմացիայի վերաբերյալ։ Մի խումբ մարդիկ նստում են ավտոն, ցանկալի են։ Դեհմատաշիկն ու Նել Հայաստանում եկա րվել։ Այնինչ 2018-ին դեռ ունեցավ Հայաստանում նույն տրամաբանությամբ քաղաքականության շերժանակումը։ Հիմա այս ամբողջը ինչու ասացավ, որ Ռուսաստանը իրենք էլ պիտի հասկանան, որ հայ ժողովրդի շահերի հետ կենսական շահերի Իրեն պիտի հաշվին դсне, ով ուզում է լինի։ Ինքը պիտի հաշվին դստի, բայց դու այդքան պիտի լինես։ Կոկամկով, քո Կարմիր գծերի հստակեցման, որ քեզ էդ հաշվի նստեն, այլապես մեկ կոպեկով կվաճարեն, ինչպես հիմա որանում են։ Ինչպես բոլորը, իդեպենս չի որ, Ես կոմը տեսնելով որ դու կարմիր գծեր ունես, շատ սիրելու եք, արակքի մասին թերապեշիա խոսում, որովհետև մենք գիտենք էլի, Փարիզ վիայժողովից ոչ մի չէ վեր, ոչ թե տեսան գալու են արժանագրեն ընդամենը, այնպես ինչպես հիմա այս դիտորդական առակելցուն գալիս է արժանագրում են։ Ինքը փաստ է արժանագրում, ինքը կանխարգելիչ որ ոչ մանդատ ունի, ոչ էլ պատրաստ օգուսմես կորցանք ու օգուսմես կոտորվի խնդիր չկա 120000 հայ 10 ամիս ֆաշիստական շրջապակման բլոկադայի մեջ է Լենինգրադը ի բլոկադայպես բլոկ ան ով ինչ ասես բաց հայտարարությունը ու դու ի՞նչ ես ներկայացում որ աշխարհին եթե ցի քո ղեկավարությունն է կանգնում եւ հայտարարում որ ես հրաժարหนիմ ես ամեն ինչից ու օգուսմես քեզ լուրջեն դրծում ենք չենք խալ։ Շնորհակալություն Աբราհամ շնորհակալվում ենք այդ խորքեր մտնելու համար, այս դեպքի իմաստային զրույցի համար, դեզեմ շնորհակալ տղեզով ենք վերջին հանդիպումը ճիմեր։ Անպայմանի ես ոսում եմ, բայց ես շնորհակալություն եմ։ Ես Ձեր ֆանատն եմ եղել հաբից դեռ։ Ես հիշում եմ, ինձ մի անգամ որ ASCII որ Աբราհամը նայմա դու դեռ հանդրանում ես մենք էլ շատ հաճախ էս կլիպեր ենք վերցնում հանդրանից ու դրանք ես ագենտս եմ ասած որ փաստորեն այդքան humor is got some off-ի։ Ա չէ դուք իսկապես ես մի ցանկություն ես մակարնակա դուք պարտավոր եք ո՞ն։ Ես ինքս սատիրայի ժառասիր արամ մեծ ու Հայաստանում իսկապես դուք նշաձող եք զամանել եւ որպես պարտาวորցուն շարքային հերոստատի տողը շարքային ոչ դեzel գործ ընկերոջ ընկերոջ խնդրում եմ իսկապես այս ворակը պետք է բայել ես մեծ հեռանական եմ տեսում դուք դեռ վերջ չեն խոսք չեք ասել ու ասելու եք եւ ես վստահ եմ որ վերշնական մերն պտակի իրականացման շուտով նաեւ մեր ABC մեդիայի եթերում է այդ լոզունգը որպես ընջելու դա աղել է արմյուսում ին վերջին հաղորդման մոտոն մհմ ես ոչ մի չեվ հայն ու հայաստանը չա հাক্তন հրամատ լքող չկա այเปս որ հրամատ լքել չկա մենք այժմություն ենք մախտում abc մեդիային սկսում եք նոր եթերաշրջանը youtube-ում կարող եք արդեն գտնել շնորհակալություն ժանակի համար Բաժանորդագրվեք ալիքին, էս միջի մեդիային էլ բաժանորդագրվեք, իսկ մենք կարող եք ոչ միայն դիտել, այլ նաև լսել Apple-ի ոդկասթերուն, որտեղ հաর্থ է սկսել եք շատ ակտիվ մեզ դաունլոդ անել, ինչպես նաև Google-ի ոդկասթում, Spotify-ում, Яндекс Music-ում ամեն տեղ կանք ավտոյով էլ կարող եք լսել, մենք աշխատում ենք օրնակ ուսումս չտալու, օրնակ ավակ երեխի հետ էլ լսել ավտոյի մեջ, նոմեկ մեկ էլի